կտրուկ որոշում, քույրիկս Ֆրանսիայում էր ապրում, միանգամից զանգեց։ Ասեց. «Եթե ուղարկեմ, տեր կլինես»։ Առաջի բանը, որ ասել եմ, չեմ գնա, ոնց կա, տենց թող մնամ կողքիդ։ Ասեց. «Պիտի գնաս, պիտի գնաս, որովհետև դու մենակ քո համար պատասխանատու չես, դու Մանեին ես պետք»։ Իմ Ֆրանսիա գնալուց մեկ ամիս հետո երկրորդ ամուսինս ուղարկում է երեխային, շնորհակալ եմ դրա համար, անկեղծ եմ ասում, հնարավոր էր չուղարկեր, բայց ուղարկեց իմ երեխին, որտեվ հասկացավ մի բան, առանց երեխի չեմ բուժվի։ Մատրաս են բերում, տեղավորում են, աշխարհով մեկ եմ լինում, այն որ աշխարհն իմն ա, Մանեն հետս ա մնում։ Անկեղծ եմ ասում, Մանեն հետս տարի 3 ամիս մատրասին քնեց։ Մանեն ամեն երեկո, լինելով թեպետ 12 տարեկան աղջիկ, երեխա, որը որ պիտի չհասկանար նման բաներ, մանկական այդ աշխարհն ուրիշ աշխարհ է։ Մանեն ամեն երեկո ինձ հարցնում էր. «Մա, քնած ենք», ու նորից. «Մա»։ Երբ որ ամիսներ անցան, հարցնում եմ. «Մանե, ինչի՞ համար ես ինձ ամեն իրիկուն հարցնում՝ մա»։ «Մամա, դե մտածում եմ, կարող է էլ քնած չես, կարող է էլ չես ապրում»։